մեր նախնիները, մեր սերնդակիցները մի փոքր ավակ սերունդը պատվով են դա կատարել և բոլորիս պարտքն է, բարիս բուն իմաստով պարտքը, այդ հաղթանակները ամրապնդել, այդ հաղթանակները ամրապնդել առօրյա աշխատանքով, առօրյա կյանքով ունենալ ավելի հզոր հայրենիք, ավելի ուժեղ հայրենիք, շնորհավորում եմ բոլորիս։ Պարոն Թովմասյան Քոչարյանի գործով վերջին որոշումը սահմանադրական դատային բուրըն քննարկումների տեղի տվեց։ Ընդհանրակարգային առումով եմ ասում իրավական, արդյոք արդեն հնարավորություն է ստեղծվել դիմելու ճրաբեկ դատան, վերանայելու այդ գործը։ Սահմանադրական դատանի որոշումները չեմ մեկնաբանում, այդ որոշումը կայացնելուց հետո սահմանադրական դատանի մասին օրենքով երրորդ ժամկետում կհրապարակվի ամբողջական տեքստը և դուք կարող եք ծանոթանալ։ Եվ մեկ հարց, այո կամ ոչ, խնդրում եմ պատրուկ պատասխանեք, արդյոք նախագահը հին կամ գործող սահմանադրությամբ ունի սահմանադրական անձեռնմխելիություն, թե ոչ, նախկին նախագահի մասին է խոսքը։ Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի մասին, սահմանադրական օրենքի համաձայն, սահմանադրական դատարանի դատավորները իրավունք չունեն նախորոք հրապարակային օրենք կարծիք հայտնելու բոլոր այն հարցերի վերաբերյալ, որոնք երբևէ կարող են դառնալ համանրական դատանի քննության առարկա։ Ձեր բարձրացված հարցը կարող է դառնալ համանրական դատանի քննության առարկա։ Ուստի ես պաշտպանված եմ համանրական օրենքով ձեր հարցին չպատասխանել։